մի հարց, մի թեմա, որին ես ուզում էի անդրադառնալ, զարմացա, որ այդ հարցը այսօր չտվեցիք, բայց ես անդրադառնամ էլի այդ թեմային։ Խոսքը վերաբերվում է այն վիճակին, երբ անձրևից հետո քաղաքում տենց որոշակի խնդիրներ են առաջանում մեղմ ասած։ Դրա մասին պարբերաբար խոսել ենք, թե գործակարգավարական խորհրդակցությունների ժամանակ, թե հավաքանու նիստերի ժամանակ։ Հիմա ասեմ, այդ ուղղությամբ շատ են հարցնում, էլի, օրինակ, բա դուք ինչ եք անում, հիմա ասեմ, էլի ինչ ենք անում։ Օրինակ 23 եւ 24 թվականների ընթացքում մեծ ծավալի գոյուղատար ցանցի կառուցման աշխատանքներ են իրականացել վայրերում, որտեղ առհասարակ գոյուղատար ցանց չի եղել։ Ինչ ենք նախատեսել մեր հետագա անելիքների մեջ կոմունալ տնտեսության ոլորտում, մասնավորապես 83 հասցեներում, որը իրանից ենթադրում է շուրջ 90 կիլոմետր երկարությամբ տարածք, իրականացնելու ենք չգոյուղացված թաղամասերի եւ գործող գոյուղատար համակարգ ունեցող, բայց արդեն հնամաշ եւ խիստ վերանորոգման եւ կառուցման աշխատանքների կարիք ունեցող փողոցներում, մասնավորապես արդեն կարող եմ նշել, որ 22 հասցեներում նախագծային փաստաթղթերը կազմվել են, որոնցից 8-ի մասով արդեն պայմանագրիրները կնքված են եւ առաջիկայում կսկսվեն իրականացվել աշխատանքները։ Նշածս 22 հասցեներից բացի նաեւ 51 հասցեներում իրականացրել ենք նախագծանախահաշվային փաստաթղթերի կազմման աշխատանքներ եւ ֆինանսական միջոցներ արկայության դեպքում նշված աշխատանքները եւս կմեկնարկեն, սրան զուգահեռաբար արդեն եւս 30 նոր հասցեներում իրականացնում ենք ուսումնասիրության աշխատանքներ, որպեսզի ամբողջ նախագծանախահաշվային փաստաթղթերը, երբ որ պատրաստ լինեն, դրանք եւս կարողանանք դնենք մրցույթի եւ իրականացնենք այդ աշխատանքները։ Սրանով մենք լուծում ենք մի քանի խնդիր, նախ, ինչպես նշեցի, այն վայրերում, որտեղ որ առհասարակ գոյուղատար համակարգ չկա, մենք ունենանք այդ գոյուղատար համակարգը։ Իդեպ նշեմ, որ նշված հասցեներում, որտեղ առհասարակ գոյուղատար համակարգ չկա, խոսքը վերաբերվում է շուրջ 12000 մարդու, այսինքն շուրջ 12000 մարդ, հետագայում նշված հարցերը կարգավորելուց հետո արդեն կունենան գոյուղատար համակարգ եւ կարծում եմ, որ նման աշխատանքները Երևանի քաղաքապետարանի կողմից, որ իրականացվում են, որոշակի առումով կմեղմեն այն իրավիճակը, ինչը դեռևս ԽՍՀՄ տարիների ժամանակ կառուցված նշված համակարգը, քանի որ իրան որոշակի առումով արդեն սպառել է եւ հնամաշ է, գնալով այդ մասով մենք փորձենք որոշակի իրավիճակը մեղմենք մեր միջոցների հաշվին, ինչպես նաեւ կառավարության, մեր այլ գործընկերների, բնականաբար Վիոլա ջուր ընկերությունը իր ներդրումները կանի, որպեսզի իրավիճակը գնալով Երևան քաղաքում ավելի պատշաճ լինի, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ այն աշխատանքները, որ իրականացվել են եւ իրականացվելու են Երևանի քաղաքապետարանի կողմից, դրանք ոչ թե բավարար չեն նշված անձրևների ժամանակ իրավիճակը մեղմելու, այլ ուզում եմ հստակ այդ մասով արձանագրել, էլի, այն ինտենսիվությամբ, որ անձրևները գալիս են Երևան քաղաքում, այսինքն մեկ ամսվա ծավալը կարելի ասել 15-20 րոպեում է գալիս եւ ինչ իդեալական համակարգ է լինի, միևնույնն է այդ հոսքը չի կարողանալու իր մեջ ընդունել, դրա համար է այդ խնդիրները մեզ մոտ ես ոչ թե ասում եմ արդարացնելու համար, որ իրավիճակը նշված ջրամատակարարման ոլորտում որոշակի խնդիրներ ունի, այլ անգամ իդեալական պարագայում չեն բացառվում, որ նման խնդիրներ կլինեն, բայց ամեն դեպքում ուզում եի շեշտել, որ Երևանի քաղաքապետարանը չունենալով նման պարտավորություն, սակայն հասկանալով, որ գլխավորապես բոլոր խնդիրները ոչ միայն ուղղվում են Երևանի քաղաքապետարանին, այլ նաև քաղաքացիների խնդիրը մեզ համար առաջնային տեղում է գտնվում, մեր կողմից փորձ է արվում եւ իրականացվում են աշխատանքներ իրավիճակը մեղմելու համար։ Կոմունալ տնտեսությունից կուզեի եւս
երկու կարևոր թիվ նշեի եւ մի լուր էլ ձեզ հայտնեի եւ կարծում եմ այսքանով կարող ենք արդեն սահմանափակվել։ Ուզում եմ ասել, որ մինչև տարեվերջ 400 նոր վերելակ կտեղադրվի Երևանի քաղաքապետարանի կողմից եւ փաստացի մենք 2019-2025 թվականների համար արդեն կունենանք տեղադրված 2456 վերելակ, մեզ փաստացի կմնա փոխարինելու եւս 1782-ը, որպեսզի կարողանանք վստահ ասել, որ Երևան քաղաքում այլևս հին վերելակ չկա։ Ոլորտի հետ կապված, կոմունալ ոլորտի հետ կապված ասեմ, որ այս տարի արդեն հասցրել ենք ձեռք բերել 12 նոր փոշեկուլ մեքենաներ, որոնք Երևան քաղաքում իրենց աշխատանքները արդեն մեկնարկել են, նաև աղբանության մասով այս տարի նախատեսել ենք ձեռք բերել, այսինքն պայմանագիրը արդեն կնքված է, եթե չեմ սխալվում, աշնանը արդեն մատակարարումները կլինեն, ձեռք ենք բերել 15 հովոտեսակի նոր աղբատար մեքենաներ, որպեսզի քաղաքի աղբանությունը պատշաճ կարողանանք իրականացնենք։ Կարևոր մի ծրագիր կա, որ կարծում եմ շատերն են սպասում, խոսքը վերաբերվում է Արշակունյաց Պողոտայի շրջանցիկ ճանապարհի կառուցումը, այդ աշխատանքները այս տարի մեկնարկելու են, կարծում եմ երևի աշնանը ամենայն հավանականությամբ աշխատանքները կմեկնարկեն, ինքը նաև ունենալու է շուրջ 260 մետրանոց կամուրջ, ինչը հնարավորություն է տալու անմիջական կապ 3 վարչական շրջանների միջև։